այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն։ Սա այն մասին է, որ ինչքան կտևի ռուս-ուկրաինական պատերազմը եւ ինչ է սպասվում ընդհանրապես այս ամենի ֆոնին հայ ժողովրդին, նկատել ենք, որ տարադրամների արժույթների փոփոխություն տեղի ունեցավ կտրուկ եւ Պուտինի հրամանով ամբողջ եվրոպական պետությունները, մի խոսքով ոչ բարեկամ պետությունները, Ռուսաստանին պետքա գազի եւ նավթի համար վճարային ռուբլով, եւ դրա համար ռուբլու փոխարժեքը բարձրացավ դոլարինը, իջեցվեց, եւ սա կոնկրետ ազդեցություն է թողնելու մեր տնտեսության վրա, ինչ որտեղ վատ, ինչ որտեղ նաեւ լավ, այն առումով, որ Ռուսաստանից եկող փողերը այլևս կունենա արժույթ, եւ այն մարդիկ, ովքեր որ մեկնում են Ռուսաստանի Դաշնություն արտագնա աշխատանքի համար, իրենք կունենան իրենց հասանելի եկամուտը, որով Հայաստանում կարող են իրենք նորմալ ապրել։ Ամենայն դեպս ռուբլու փոխարժեքը իջել է Հայաստանում 2500 դրամ, հիմա բարձրացել է 6000-ը անցել։ Սա լուրջ փոփոխություն է, եւ կան հստակ ինֆորմացիաներ, որ ռուբլու փոխարժեքը բարձրանալու է եւ հնարավոր է ավելին լինի, միջև 10000-ի հասնի, եթե սկսվի այդ գազի եւ նավթի փոխարեն վճարվի ռուբլով եւ դոլարը այդտեղ իհարկե դուրս է գալիս, դոլարի փոխարժեքը կընկնի, ինչը կարող է իր վատ ու լավ հետևանքները թողնել։ Լավ հետևանքներ այն առումով, որ հնարավոր է որոշ ապրանքներ իրենց գները գցեն, որոնք ներմուծվում են մի շարք տարբեր այլ երկրներից, վատ է այն առումով, որ արտահանվող ապրանքները հնարավոր է շուկայում լուրջ խնդիրներ ունենան։ Հայաստանի ժողովուրդը պետք է հստակ գիտակցի, որ ամեն փոփոխություն ազդելու է մեր երկրի վրա, որովհետև մենք կապված ենք թե Եվրոպայի հետ, և թե Ռուսաստանի հետ, և եթե Ռուսաստանում ինչ-որ բան այն չէ, դա նույն ձև կրկնվելու է Հայաստանում։ Եթե Հայաստանի ներսում տնտեսական փոփոխություններ են տեղի ունենում, ուրեմն դա տեղի է ունենում բնականաբար ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքներով։ Զելենսկիի գրասենյակը մի աբսուրդային հայտարարություն է արել, ասելով, որ ռուս-ուկրաինական պատերազմը կարող է տևել մինչև 2035 թվականը, սա աբսուրդային թիվ է, իհարկե հասկանում ենք, որ պատերազմի վրա օրեկան ծախսվում է մի քանի տասնյակ միլիարդ դոլարներ, և Ռուսաստանի Դաշնությունը այդքան տնտեսություն չունի, և Ուկրաինան էլ այդքան հնարավորություն չունի այդ պատերազմին դիմակայելու։ Ինչու են այսպիսի բաներ ասում, այդպիսի լուրջ կառույցները, դա էլ չենք կարող հասկանալ։ հնարավոր է ինչ-որ ստրատեգական խաղ է, որ ուզում են ասել, եթե Եվրոպան չոգնի և մեզ նորմալ ինչ որ պետքա չտրամադրի ռուսները, ինչը հաղթենք, ապա թող սպասեն մինչև 35 թվականը կավարտվի։ Իսկ չեն ասում, թե ում օգտին կավարտվի, եթե Ուկրաինայի ժողովուրդը մտածում է, որ եթե ռուսները մինչև 35 թվականը համբերեն, իրենք կկարողանան ռուսներին հաղթել, միգուցե հենց Ուկրաինայի ժողովրդի կարծիքը լինի սա, բայց Ռուսաստանը քեզ չի թողնելու մինչև մայիս անգամ սպասես, և վերջնագիրը ներկայացված է։ Վերջնագիրը ոչ թե ղրիմն է լինելու, այլ ավելի կարևոր, ամբողջ տարածքը վերցնելուն, ղրիմը թողնելու են շրջապակման մեջ, և այդ ժամանակ ոչ մի երկրի ղեկավար չի կարող գալ ու ժամանել Ուկրաինա առավել ևս Կիևի շրջան և մի շարք այլ քաղաքներ, որոնք գտնվում են Ռուսաստանի Դաշնության վերահսկողության տակ, թե ինչպես Բորիս Ջոնսոնը ժամանեց Կիև և որտեղ են Ռուսաստանի զորքերը, դա ոչ ոք չկարողացավ հասկանալ, բայց Ռուսաստանի նպատակը, ղրիմը Դոնեցկի և Լուգանսկի շրջաններն են, իրեն Կիև և հարակից տարածքներ դեռևս չի հետաքրքրում։ Բայց եթե Ուկրաինան շարունակեց սպառնալիք հանդիսանալ Ռուսաստանի Դաշնության համար, Ռուսաստանը միանշանակ դրա մասին ևս առաջիկայում կխոսի։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջ։ Չի բացառվում, որ առաջիկայում մենք լսենք տեղեկություն այն մասին, որ իրանական կողմը հակահարված է հասցրել Ադրբեջանի։ Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ ադրբեջանական զինված ուժերը մի շաբաթ առաջ կրակ էին բացել հայկական բնակչության վրա խաղաղ բնակիչների ուղղությամբ, և այդ կրակից բաժինը հասել նաև մոտակայքում գտնվող իրանական սահմաններին և անգամ գյուղերին։ Իրանական տարածք է մտել Բայրակտար անօթաչու թռչող սարք, որի մասին իրանցի գեներալները շեշտել են հետևել, որ Ադրբեջանը արդեն անցնում է իր չափու սահմանը։ Եթե այն ժամանակ մենք հանդուրժել էինք, որովհետև պատերազմ էր և չէինք ուզում սրել իրավիճակը և թշնամիներ ձեռք բերել, ապա այս անգամ արդեն խոսքը գնում է մեր
տարածքային ինքնիշխանության մասին և թուրքական արտադրության բայրակտարները մեր օտային տարածք մտնելու որևէ այն հնարավորություն այլևս չեն ստանալու, ակաոթային պաշտպանության համակարգերը միացված են և ամեն վարկյան դրանք կարող են խոցել արդեն այս դեպքում թշնամական անօթաչու թռչող սարքերը, իրենք թշնամի են համարել Ադրբեջանին ու շեշտել են հետևյալը, որ եթե ինչ-որ մեկը ռազմականը նշանակություն ունեցող ինքնաթիռ ու անօթաչու է ուղարկում իրենց սահմաններին, ապա այդ երկիրը, անգամ եթե այդ ինքնաթիռներից ու անօթաչուներից ռումբեր չարցակի, միևնույն է համարվում է Իրանի թշնամին և Իրանը հնարավորինս ամեն ինչ անելու է այդ երկրներին իրենց տեղը ցույց տալու համար։ Այո, Ադրբեջանի և Իրանի հարաբերությունները այդքան էլ լավ չեն ընթանում, և այնպես չէ, որ Հայաստանի ու Իրանի հարաբերությունները փայլում են։ Հայաստանը ունի 4 հարևան պետություն, և այդ 4 հարևան պետություններից երկուսը Հայաստանի հանդեպ ցեղասպանություն են արել, Իրանցների ու վրացների հետ էլ այնպես չէ, որ փայլուն հարաբերությունների մեջ ենք, որևէ ձև հաստատ իրենք հրաշալի հարևաններ չեն մեզ համար, ամենայն դեպս նրանք ավելի լավ հարաբերություններ ունեն այլ երկրների հետ, քան հարևան Հայաստանի, և ամեն ձև փորձում են իրենք դիտարկել այս հարցին հետևյալ կերպ. Եթե Հայաստանի հետ լավ հարաբերություններ ունենանք, ուրեմն Թուրքիայից ու Ադրբեջանից են գզրկվելու, ավելի լավ է Թուրքիայի և Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ ունենանք, Հայաստանի հետ լավ հարաբերություններ չունենանք, և սա է Վրաստանի և Իրանի բարած քաղաքականությունը, որ իրենք դիտարկում են Հայաստանի որպես պրոբլեմատիկ երկիր, և Հայաստանը, քանի որ Հայաստանն է, ապա հետևաբար պետք է Հայաստանից զգուշ մնալ, ունենալ լավ հարաբերություններ, ուղղակի այնպես հարևանական, բայց լուրջ գործարքներ չանել, և օրինակ ինչու Հայաստանի և Իրանի կամ Վրաստանի միջև չի ստեղծվում այնպիսի համագործակցության կապ, որ տնտեսության վրա ազդեցություն թողնի, կամ օրինակ երկաթ գիծ գծվի Իրանից Հայաստան և Հայաստանից Վրաստան գոյություն ունի, կարող է միանալ այդ երկաթ գծին և լուրջ դեր խաղալ մեր պետության տնտեսության վրա։ Այսօր Ադրբեջանի հետ ենք ուզում երկաթ գիծ կառուցել, Հայաստան, Ադրբեջան, հետո Հայաստան, և հետո էլի Ադրբեջան ու Ռուսաստանի Դաշնություն, և հետո քննարկվում է Իրանի մասին խոսք գնում, ասում են Իրանն էլ հնարավոր է միանա այս ծրագրին, բայց Իրանը այսօր արդեն Թուրքիայից և Ադրբեջանից է հոգնել, և չի բացառվում, որ Իրանը լուրջ գործողություններ մի օր կազմակերպի Ադրբեջանի դեմ։ Մենք հիշում ենք, որ Իրանը զորավարություններ արեց Թուրքիայի և Ադրբեջանի սահմաններին,